մատկանայինք ըստինք ինչ կա սագիկներից։ Ինչպես տեսնում եք, մի հատ դուրս է եկել ձվից, բայց այ 4-ի մոտ դեռևս ոչինչ չկա։ Հիմա հասկանանք այստեղ ինչ պետք է անենք։ Տեսեք, սա ծկլթել է 3 ու ճուտը դժվարանում է ջարդել։ Հիմա քիչ-քիչ իրան պետք է մենք օգնենք, շատ չէ, այսպես։ Տեսնում ենք ինքը մի քիչ թեքվել է դեպի աջ։ Փոքում ենք։ Պետք չի վրազել ընդհանրապես։ Նույնը սրա մոտը։ Ընդամենը մի փոքր այսպես բացելու ենք։ Ստե հակառակն է, տեսեք։ Դեպի ես կողմա շարժում ճուտը։ Երեք և չորորդն էլ նայենք, հասկանանք, չէ, սա պչացած ձվում։ Սա դեռևս ինքը շապիկից դուրս չի եկել, եթե ուշադիր նայում ենք, պետք չի շատ բացել։ Իսկ ես մի ճուտիկը արդեն 2 օրա լուրս է եկել ձվից ու իրան պետք է անպայման կերակրել, որպեսզի չսատկի։ Տեսեք ոնց է ուտում։ Այստեղ մի սխալ եմ արել, թղթի վրա եմ տվել կերը, ինչը սխալ է, ինքը դեռ չի կարողանում նորմալ կանգնի։ Անպայման շորի կտոր գցեք, որպեսզի ոտքերը չսղա։ Ես առաջին օրը կամ խաշած ձու եմ տալիս, կամ ստարտ կոմբի կերայինքը ու եռացրած սառացրած ջուրը։ Ամենահարմարը կոմբի կերն է, բայց սա կերը մի քիչ առաջին անգամ ուտելուց դժվարանում են կոմբի կերն ուտել, դրա համար կարող եք նաև խաշած ձու տալ 1-2 օր, հետո փոխել կոմբի կերին։ Ընդկահավերի համար արու ենք բերել, խոշոր արուա, լնայեք։ Հիմա բաց կթողնենք ու հետևենք իրանց։ Մայրը, որ ծմրանը ծու էր ածել ու նստել ու որի տակ հավիճը տեր կային, տեսնում ենք մի անգամից զուգավորվեց, մի քանի օրա նկատում են, որ նստում է գետնին ու բնականաբար պետք է արու հնդկահավ լիներ, արու հնդկահավը բարեկամից եմ խնդրել մի քանի օրով և առաջին իսկ անգամից մի անգամից զուգավորվեց, մի քանի օր իրա մոտ այսպես կպահեմ ու վստահ եմ արդեն սերմնավորման հետ, ծվերի սերմնավորման հետ ոչ մի խնդիր չի լինի։ Հինգ րոպեվա ընթացքում արդեն երկրորդ անգամ ինքը դեռ տիրություն անում ճտերին, բայց հենց սկսեց ածելը, հաստատ էլ տիրություն չի անելու։ Եվ եթե արդեն հաճախակի է զուգավորվում, վստահ եղեք, շատ շուտ ինքը սկսելու է ձու ածելը։
Ասում են հնդկահավի մոտ մի անգամ զուգավորումը մի ամբողջ սեզոն կարող է ապահովի, բայց ես այդքան էլ վստահ չեմ։ Ես մի քանի օր կթողեմ արու հնդկահավին իր մոտ։ Այս սպիտակը դեռ այս տարվա ճտերից է, դեռ չի ածել, բայց մի քանի օր է անհանգիստ կրկռում է։ Ինքը երևի դեռ պետք է հարմարվի արուի ներկայությանը, վախենում է։ Մաստուգում ենք, տեսնենք ինչ է կատարվում սագի մոտ, ու մի անգամից տեսնում ենք, որ մի հատն արդեն դուրս է եկել։ Ահա կեղևը և ճուտը։ Հիմա նայենք մնացածի մոտ ինչ է կատարվում։ Տեսեք, այսպես որ նայում ենք, կաշին դեռ շատ խոնավ է, ինքը չնշանակում է, պետք չի շատ շտապել ու բացել, դրա համար մի թեթև ուղակի ժամ սլաքի հակառակ ուղղությամբ բացում ենք։ Իսկ ես կաշին դեռ չենք շտապում բացել, որովհետև հնարավոր է դեռ ամբողջությամբ ճուտը կտրված չլինի արյունատար համակարգից ու արյունահոսի ուսատկի։ Ես մեկի մոտ էլ նույնա։ Այս ընթացքում ուղակի պետք է իրանց հաճախակի հետևել, որպեսզի չխեղդվեն ու չսատկեն ձվի մեջ։ Նույնը սա, դեռ չենք շտապում, բայց այս ծղոտները կարող է իրանց խանգարեն։ Ուղակի հանում ենք, ակրում ենք ու թողում ենք, ինքը երբ կարիք լինի, այդ ժամանակ ենք օգնում, շտապել պետք չէ։ Արդեն երեկոյա ու ուզում եմ ձեզ ցույց տամ, թե ինչ եղավ սագի ճտերի հետ։ Ես արդեն իհարկե ստուգել եմ ու այստեղ անել եմ կճեպները, հիմա նաև ձեզ ցույց տամ։ Չորսը արդեն դուրս են եկել, ես մեկը դեռ ես գիշեր էլ կմնատակը, դեռ շուտ է իրան կճեպից անելու համար, օգնելու համար։ Հիմա 4 ճուտ դուրս է եկել, ինչու էսպես երկար է ճտահանությունը, որովհետև այս սագի ու մեկ էլ են առաջի նստած սագի տակ, ես դրել էի 5 ձվերը ու չեմ հիշում 8 թե 9 հատ էի դրել, բայց քանի որ ձվերը 5 էին, իրանցից շատերի մեջ էսպես սամ չկար, և այն առաջին սպիտակ սագի տակ մնացել էր ընդամենը 2 ձու, և ես որոշեցի այդ 2 ձվերը տնել սրատակ, սրատակել 5 սաղնավորված ձուկա, որից 2-ը միասին, ինչպես տեսնում եք, դեռևս 4 ճուտա դուրս եկել, մեկն էլ դուրս կգա, այս մեկը արդեն իմաց չունի պահելը, որովհետև սաղմը ինչ-որ ժամանակ մահացել է ձվի մեջ։ Հիմա քանի որ սա շատ շուտ է դուրս եկել, սրանք էլ արդեն դուրս են եկել ու կարիք ունեն սնվելու, դրա համար ես այս ճտերին հիմա կտեղափոխեմ արդեն արկղի մեջ, որի մեջ լամպոչկա եմ կախել ու ջուր ու կեր եմ դրել, իսկ մի ձուն կմնա սագի տակ, և ուսան գիշերը ինքնուրույն դուրս կգա, իսկ եթե արդեն գիշերը դուրս չեկավ, մենք կօգնենք, որպեսի դուրս գա։ Այ երևի վերջին դուրս եկածը այս ճուտն է, բավականին է խոշոր ճուտ է։ Ստե արդեն լավ տաքացել է ու իրանք հաստատ ստե չեն մրսի։
արդեն կցարում են, բայց